զսպող գործիք է, թե միջոց է, թե զսպիչ միջոց չէ, անշուշտ զսպող միջոց է, բայց ես ուզում եմ միանգամից ի սկզբանե ձեզ զգուշացնել կամ ասել հետևյալ, այդ զենքը չի օգտագործվելու, ինչպես նաև այն ստրատեգիական, այն կարևոր զենքերը, որոնք կա ադրբեջանական զինանոցում, ինչու համար, որովհետև օգտագործել այդ զենքերը նշանակում է, դա կլինի վերջը բոլոր տեսակի, այսպես ասած, հարաբերությունների, եւ ոչ Ղարաբաղի հարց կլուծվի, ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի, դա կլինի մեծ պատերազմի սկիզբ, բայց այդ զենքը ինքնին շատ կարևոր գործ ունի եւ հոգեբանական առումով եւ մեր ժողովրդի համար, որովհետեւ պատահական չէ նաեւ ընտրված այս պահը, որովհետեւ հակառուսական տրամադրությունների դեմ հանդիման է սարվում, ես կարծում եմ, որ դա կարող է մեղմել այդ ուրեմն քաղաքական իրավիճակը, որը բացարձակապես մեր օգտին չի խոսում։ Հիմա տեսեք, եթե մենք նայելու ենք հետագա զարգացումները, ապա կարող ենք ասել հետևյալը, եթե խորը մեծ առումով մոտենալու ենք, կա ռուսական ռազմական դոկտրինա, հայեցակարգ, որի մեջ ասվում է, որ Ռուսաստանը պաշտպանում է իր իրավունքները, ընդհուպ մինչև օգտագործելով ստրատեգիական զենք, ռազմավարական զենք իր եւ իր ուրեմն դաշնակիցների պաշտպանության համար, այսինքն հապկի շրջանակներում է սա կատարվում, հա։ Եվ երկրորդը, սա նաեւ խոսում է այն մասին, որ Հայաստանը փաստորեն Թուրքիայի հայեցակարգի դեմ հանդիման, իսկ Թուրքիայի հայեցակարգը երբեք չի փոխվել, երրորդ դաշտային բանակը կանգնած է մեր քթի տակ, եւ առաջին իսկ առիթով նա պատրաստ է ներխուժելու Հայաստանը, ես սա միանգամայն պատասխանատվությամբ եմ ասում, բայց Հայաստանի այսօրվա իրավիճակը Իսկանդերի ձեռքբերումով պաստորեն վերջակետ դրեց Հայաստանի ստրատեգիական ապահովության գործում, այսինքն Հայաստանը մտավ Ռուսաստանի պաշտպանական, ես կասեի, միջուկային հովանոցի տակ, սա շատ կարևոր երևույթ է։ Հիմա նաև հարցեր է ծագում, որ արդյոք կտրվի դա, այդ զենքը կփոխանցվի Ադրբեջանին, ելնելով այն իրավիճակից, որ գոյություն ունի, եւ այն 5 միլիարդի պատմությունից, որ մենք գիտենք, ես կարծում եմ, որ դա չի լինի, սա իմ համոզմունքն է, ինչու համար, որովհետև սա այնպիսի մի զենք է, որ կարող է տրվել միայն այն գործընկերոջը, որի վրա 100%-ով վստահություն ունի Ռուսաստանը, իսկ Ադրբեջանը, որքան էլ հիմա հարաբերությունները վերընթաց են զարգանում, հնարավոր չէ, որ Ռուսաստանը 100%-ով վստահի Ադրբեջանին, ոչ միայն նրա համար, որ Ադրբեջանը ունի իր շատ խորքային խնդիրները, այլև թեկուզ այն պարզ պատճառով, որ Ադրբեջանը հանդիսանում է մեծ եղբայրը նրա ՆԱՏՕ-ի անդամ։ Եթե մյուսը, ուրեմն Բուկով եւ այլն, ես չգիտեմ հիմա ինչեր կային, խփեին Աբշենյան թերակղզին կիշներ ջրի տակ, նրանք էլ մեզ կխփեն, եւ դա ի՞նչ կլինի, դա կլինի հարցի լուծում Նախիջևանից, ասենք Հայաստան դեպի եւ այլն։ Եվ ինչ այլոց, մեր իրադրությունը, ես չեմ ուզում շատ խորանամ, փոխվում է դրական առումով նաեւ այն ուղղությամբ, որ եթե ուշադրություն դարձրեցիք, այնտեղ ավտոբազա կոչվող ուրեմն համակարգ կա, այդ համակարգը կոչված է 10 կիլոմետր բարձրության վրա խոցելու այդ դրոնները, դա շատ հետաքրքիր ուրեմն գործիք է, իսկ մյուսը մեխանիզմ է, իսկ մյուսը ռադիոէլեկտրոնային ուրեմն պաշտպանության հարցը, որը լրիվ փակում է Նախիջևանից եկող վտանգը, Նախիջևանից հարվածելու վտանգը, որովհետև ադրբեջանցիները կարող են այնտեղից հարվածել Երևանին, թիրախավորված է Երևանը, բայց այդ բանը ստեղծում է այն իմ ասած հովանոցը, որը թույլ չի տալիս Ադրբեջանին գործելու։